Բժիշկ Ռոման Բուկաչևսկին 24 տարի չէր տեսել իր զարմուհի օքսանային։ Այն ժամանակ նրանք միասին լուսանկարվել էին ուկրաինացի բանաստեղծ Տարաս Շևչենկոյի արձանի մոտ Լվովի կենտրոնում։ Սա մեր ընտանիքն է 25 տարի առաջ և հիմա ես կրկին այստեղ եմ ձեզ հետ։ Բուկաչևսկին ուկրաինացի ներգաղթյալների որդի է, որոնք երկրորդ աշխարհամարտից հետո լքել են հայրենիքը։ Նա պլաստիկ վիրաբույժը Կալիֆոռնիայից Ռուսաստանի ներխուժումից հետո թողել է իր մասնավոր կլինիկան և մեկնել Ուկրաինա։ Դա նրա երկրորդ այցելությունների նախնիների երկիր։ Ես աշխատում եմ արդեն 31 տարի և զբաղվում եմ մասնավոր պրակտիկայով։ Երբ ինձ հարցրեցին նախկինում տեսել եմ նման վնասվածքներ, ես ասացի, որ չեմ տեսել, համենայն դեպս ոչ Ամերիկայում։ Ստիվեն Օրթոնը 4-րդ անգամ է այցելում Ուկրաինա 2022 թվականի փետրվարին Ռուսաստանի ներխուժումից ի վեր և արդեն ծրագրել է ևս երկու ուղևորություն 2023 թվականին։ Մեր պրակտիկայում որպես կանոն հանդիպում են ոչ մեծ հրազանային վնասվածքների դեպքեր, բայց այստեղ գործ ունենք բարձր նետողական լիցքով պայթուցիկների հետ, որոնք ծանր վնասներ են հասցնում։ Բուկաչևսկին Լվով է ժամանել ևս 8 ամերիկացի վիրաբույժների հետ, որոնցից 3-ը ուկրաինական ծագում ունեն։ Օրթենը նաև համոզել է բժիշկ Ջեյմս Սոուենին ուղեկցել իրեն, որը ԱՄՆ-ում քիչ կոկորտ ականջի լավագույն վիրաբույժներից է։ Նա եղել է նախկին նախագահ Բիլ Քլինթոնի անձնական բժիշկներից մեկը վերջինիս պաշտոնավարման ընթացքում։ Սա հնարավորություն էր առանց մեզ մեծ վտանգի ենթարկելու գալ այստեղ և օգնության ձեռք մեկնել։ Իմ ընկերներից ու հիվանդներից շատերը ինձ համոզում էին չմեկնել Ուկրաինա, ասելով, որ իմ կարիքը ունեն այնտեղ, բայց ես վստահ եմ, որ Ուկրաինայում իմ կարիքը ավելի շատ կա։ Ամերիկացի վիրաբույժները մեկ շաբաթի այցի ընթացքում վիրահատել են 15 երեխայի ծանր այրվածքներով և դեմքի արատներով։ Երեքամյա Ռոստիսլավա այրվածքից և սխալ բուժումից հետո մատի հրատապ պլաստիկ վիրահատության կարիք ուներ, 8 ամիս առաջ Ռոստիսլավի հայրը զոհվել է պատերազմում։ Նա չգիտեր, որ հայրը առաջնագծում է, ասեցինք, որ մեկնել է աշխատանքի և հասկացավ միայն, երբ դին բերեցին, չափազանց ծանր էր։ And one of the fathers of plastic surgery said Պլաստիկ վիրաբուժության հիմնադիր հայրերից մեկն ասել է, ոչնչացման գիտությունը շատ ավելի առաջանցիկ է, քան ապաքինման գիտությունը։ Մենք փորձում ենք անել հնարավորը, բայց մեր բուժման մեթոդները երբեք չեն կարող գերազանցել այն ավերածությունները, որոնք տեղի են ունենում։ The destruction that is happening, so we need to stop the destructions. Թերևս ապաքինումը անվերջ գործընթաց է, մինչդեռ բոլորը հուսով են, որ այս պատերազմը շուտով կավարտվի։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։